Տաթև։ Այդ ձեռքիդ հեռախոս ա, թե սոխ։ Ինչի ես լացում։ Դիկ մերոնց նկարներն եմ նայում, ուղղակի կարոտել եմ, չեմ լացում, հուզվել եմ։ Բայց ինչի՞ց էրոնց հետ Skype-ով չես խոսում։ Լիկա, Ասկերանի շրջանի Խնածախ գյուղում ինչ գործ ունի Skype-ը, ինձ կբացատրես։ Մեր մոտ ամենաժամանակակից կապի միջոցը բջջային հեռախոսն է, այն էլ նոր ա մոդա ընկել։ Իսկ մինչև էդ իրար հետ գյուղից գյուղ ո՞նց էիք խոսում, գոռալով։ Չէ, որ SMS էինք ուզում ուղարկել, գրում էինք նամակը, կապում էինք ձիու ոտին ու ուղարկում էինք, Լիկա ջան։ Իսկ որ SMS-ը տեղ չէր հասնում, այդ նշանակում էր, որ ճանապարհին գայլը կերել ա։ Լիկա, հերիք ա, շուտ զարգացար։ Դու ավելի լավ ա գնա սուրճ դիր, ես էլ քրոջս զանգեմ, հետո խոսեմ, շուտ վայս չեմ խոսել։ Լավ։